2500 տոննա ապրանքան ներմուծվել Հայաստան, 2000 տոննա ապրանքան մաքսազերծվել, որից 600 տոննա եղել է սննդամթերք։ Չնայած այն բանի, որ վերին Լարսի մաքսակետը փակ է աննախադեպ տեղացած ջյունի պատճառով, բայց նավահանգիստներից բեռները անխափան դեռևս շարունակում են, շատ խոշոր ներմուծողները նույնիսկ արդեն լոգիստիկ որոշ փոփոխություններ են անում, որ էլի բաները, ապրանքները բերեն նավահանգիստներով։ Հետևաբար այդ 600 տոննայի բացվածք արդյունորեն ընթացքում ես ձեզ կներկայացնեմ, թե խոշորացած դրանք ինչ ապրանքներ են։ Շնորհակալ եմ։ Ես հենց ձեր խոսքինի պատասխան ուզում եմ ընդգծել, տեսեք, այսօր երբ որ մենք միջազգային մամուլը նայում ենք, աշխարհում համատարած դատարկ ցուցափեղկեր են։ Հայաստանում բոլորովին ուրիշ իրավիճակ է, բայց ես ուզում եմ ասել, որ սա ոչ թե ոչ այնքան առնվազն կառավարության շնորհքն է, այլ ես ուզում եմ կրկին անգամ ընդգծել մեր գործարարների, հայ բիզնեսի, հայ բիզնեսմենների բացառիկ տաղանդը։ Հիմա տեսեք, դուք ասցիք, որ արդեն վերին Լարսը, ես օրինակ այսօրվա երեկվա այսօրվա թվերը որ տեսա, ես զարմացա, որովհետև բոլորս գիտենք, Լարսը փակ է, Իրանի հետ սահմանը փակ է, ամեն ինչ ինչ հնարավոր է փակ է, բայց միևնույնն է, մեր գործարանները կարողանում են գտնել ճանապարհներ, ներմուծել սննդամթերք, ոչ սննդամթերք, եւ ես ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել, որովհետեւ շատ դեռ նախորդ 2018 թվականին եմ ասել, որ գործարաններին համարում եմ մեր ամենակարևոր դաշնակիցը մեր պետական հանրային հարցեր լուծելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում մեր գործարաններին, եւ ինձ թվում է ընդհանրապես հիմա առողջապահական համակարգի աշխատողներին էլ կանդրադառնանք, ես առաջարկում եմ, որ մեր գործարաններին նույնպես մենք ծափահարենք իրենց կատարած աշխատանքի համար այս ընթացքում։ Եվ իհարկե մեր ժամանակների ամենագլխավոր հերոսները մեր առողջապահության համակարգի աշխատողներն են, ովքեր այս օրերին իրոք հերոսական աշխատանք են կատարում, եւ կարծում եմ ամենակարևորն այն է, որ եթե գործարանների դեպքում ես այս ամբյոնից ասելու անհրաժեշտություն տեսա, առողջապահության համակարգի աշխատողների դեպքում նման կարիք չկա, որովհետև այդ գնահատանքը համատարած է եւ ամենուր է, եւ սկսած սոցիալական ցանցերից, վերջացած արտանին խոսակցություններով եւ այլն, բայց կարծում եմ, որ իրոք մեր խոնարհումը եւ գնահատանքի խոսքը մեր առողջապահական համակարգի աշխատողներին եւ նրանց նույնպես ծափահարենք, որպեսզի ամեն ինչ ճիշտ եւ արժանի։ Ես հիմա ուզում եմ անդրադառնալ փոխվարչապետ Ավինյանի առած մի նախադասությանը։ Խոսքը նրա մասին է, այո, մենք ընդամենը երեք չի առաջի օրը ասում ենք, որ կորոնավիրուսից հետո էլ կյանք կա, բայց հիմա ձևակերպում փոխվում է, կորոնավիրուսի ժամանակ նույնպես կյանք կա։ Ինչու է փոխվում? Որտեվ գլոբալ իրավիճակը եւ վերլուծությունները մեզ հանգեցնում են մի մտքի, որ այս իրավիճակը կարող է եւ տևել։ Ինչքան ոչ մեկ չգիտի։ Սա չի նշանակում, որ ենթադրենք, եթե ասենք օրինակ 6 ամիս, 7 ամիս տևեց, 7 ամիս պետքա ոչ մեկ տնից դուրս չգա։ Եվ հետևաբար մենք պետքա գտնենք ձևեր այդ ընթացքում ոչ միայն ուղակի, այսպես ասած, գոյատևելու, մենք պետքա գտնենք ձևեր այդ ընթացքում ապրելու, աշխատելու, զարգանալու, մեր տնտեսությունը, երկիրը զարգացնելու եւ նոր աշխարհը կառուցելու պրոցեսին, եւ ես ուզում եմ, որ բոլորս կարգաբերվենք, տրամադրվենք այդպեսին։ Չնայած համաճարակը ինքը այնպիսի երևույթ է, ես իհարկե մասնագիտական բանից չգիտեմ, ես գրականությունից գիտեմ, ինքը կարող է ոնց անսպասելի գալիս է, որոշակի տրամաբանությամբ ինքը վերջ նույնպես պետք է ունենա, բայց պրոցեսները ցույց են տալիս, որ մենք պետք է պատրաստ լինենք առերեսվել։ Շատ լավ է, ես համարում եմ, որ Հայաստանը ամենաքիչ խոճապ ապրած երկրներից է կորոնավիրուսի, եւ սրա համար էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հանրությանը, մեր ժողովրդին, եկեք մեր ժողովրդին էլ ծափահարենք, որպեսզի արդար լինի այսօր մի քիչ դիտել, եւ այո, պետք է մեր բնականոն կյանքով ապրենք, խնդրենք։